Michela Rengi, Jupatani, Menegan Krucha, Herutsuna, Abagan Hayastani, Megnevoloris, Herutsuna, Menchela Rengi, Jupatani, Torokni, Mesha, Jorutsuna, Weiss Askhain, Letchetani, Meskapele, Angelutsuna, Menchela Rengi, Jupatani, Menegan Krucha, Herutsuna, Abagan Hayastani, Sure.
ընդված բառերը։ Բառերը կազմված են բանկերի։ Ապի մաղջիկը, իսկ ով կարող է ասել երեխային։ Բառերը ըստ բանկերի քանակի, քանի տեսակ են լինում։ Ես։ Ասա, Միքայել ջան։ Բառերը լինում են երկու տեսակ, միանվան և բազմամ։ Շատ ավելի բան։ Ինչ է նշանակում միանվան։ Ահա, նայում ենք էկրանի երեխային։ Հիմա ես դեսից եմ տալիս երկու բանկ ունեցող բառի գծապատկերը։ Դա նշանակում է, որ պիտի թվարկեք երկու բանկ ունեցող բառը։ Տեսնեմ բանկերի բաժանելով։ Մայա։ Սեխա։ Ճիշտ է։ Արեն։ Ատոս։ Ապրի ընտրական։ Դավի։ Վիկտորիա։ Ճիշտ է։ Նիկոլայ։ Արդյուց, ճիշտ է, Վիգա։ Բերը։ Ահա, Էմիլի։ Ական։ Ճիշտ է, Իլոնա։ Այո, շատ ճիշտ է։ Նայում ենք էկրանին, երեխաներ։ Ես դեսից եմ տալիս երեք բանկ ունեցող բառի գծապատկերը։ Փորձում ենք հիշել երեք բանկ ունեցող բառը։ Էմիլի։ Շատ ավես, քանի բանկ է մինի։ Եվ քանի ինչում ու ձայնավոր ինչում ունի։ Ճիշտ է, Գրիգորի։ Բա, հանյա։ Քանի բանկ։ Երեք։ Բանկ։ Երեք բանկ երեք ձայնավոր ինչում։ Ճիշտ է, Իլյան։ Ավո, նո, չորս ավտամը ուշադիր իսկ կարող եք ասել, ի՞նչ է վանկը, կանգնեցին, արա, հեվա նասել, նասելով, ով է ստեղծել
Allah is with me.